Բարև ձեզ։ Ներսեք, ձեզ ընտրական կարգի մասին ծանոթացրել են, գիտեիք ինչպես պետք է ընտրություն կատարեք։ Ես վաղուց եմ ընտրում ու հա։ Խփման դեպքեր են այսօր մի շարք եղել, դուք տեղյակ եք, նկատել եք նման դեպքեր։ Չեմ նկատել, ճիշտն ասած։ Հա, տենց չեմ էլ շփվել մարդկանց հետ, որ ասեմ։ Հասցեների վրա մահացած մարդիկ են գրանցված եղել, ադրբեջանցիներ են եղել, դուք ստուգել եք ձեր գրանցման հասցեի վրա իրանց կան։ Չէ։ Կգաք միասին ստուգենք հիմա։ Եկեք։ Ո՞րն է ձեր հասցեն։ Արտաշեսյան 86։ Ո՞րն է, չգիտեմ ես։ Որտեղ է հասցեն։ Հասցեն որտեղ է։ Էս այս հատվածներում է Շիրակի փողոց, Հա, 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 սա Շիրակի։ Արարատյան փողոց, Արտաշեսյան, երկրորդն է, Արտաշեսյան, այս կողմն է կանի, չէ, սա չի։ Արարատյան, Արտաշեսյան։ Սա չգիտեմ։ Գտա՞ք։ Չէ, երևի ուրիշ տեղ է, չենք նայել, ճիշտ չեք նայել։ Եկին հեսա նայել։ Չէ, Արտաշեսյան 86։ Կողմում ոնց որ ավելի։ Սա 86, շարունակությունը։ Դուք ստուգել էիք ձեր հասցեի վրա ուրիշ ոչ ոք չկա՞ գրանցված։ Չէ, դուք բայց էլ ոնց եմ գտնում, այն հետաքրքիր է, ես Հասցեն անուն ազգանունից, ամսաթվից հետո, այս է։ Չէ, ես հիմա ասեմ Շիրակի 16-ն եմ ուզում նայեմ։ Այն կողմում է Շիրակում։ Ես այստեղ էլ եմ։ Շիրակի շարունակությունը այս կողմում։ Ալֆրեդի, էս է։ Հասմիկ Ալֆրեդի, Արեգ Տիգրանի, 15, 15։ Չէ, մերը ճիշտ է։ Մերը ճիշտ է։ Ճիշտ էր։ Հա, հա։ Բոլորը ձեր ընտանիքի անդամ։ Հա, հա, այստեղից սկսում է։ Ադալյան Սարինը, հետո Գոհարը, Հասմիկը, Գագիկը, հետ ես եմ, Արեգ ու վերջ։ Հաջորդը արդեն 27 բնակարանն է գալիս։ Այսօր դեպքեր են եղել, որ մարդիկ բացահայտել են իրենց տան վրա անգամ ադրբեջանցիներ են գրանցված, ինչ կասեք։ Տեղյակ չեմ, տենց բաներից ոչ մեկի հետ չեմ շփվել։ Խնդրեմ։ Գտա՞ք դուք ձեր գրանցման հասցեն։